Երևանում մոթի աղտոտվածության ցուցանիշներն այսօր ընդհանուր առմամբ բարձր են։ Հիմնական պատճառը շինարարական փոշին է ու ազոտը մեքենաների արտանետումներից։ Խնդիրը լուծելու համար Երևանի քաղաքապետարանը դեռ նախորդ տարի նախաձեռնեց նոր ծրագիր։ Քաղաքի շինհրապարակներում տեղադրվեցին օդում փոշու քանակը չափող սարքավորումներ։ Այսօր արդեն Երևանում նման 108 սարք է տեղադրվել 4-րդ և 5-րդ աստիճանի ռիսկայնության շինհրապարակներում։ Գտնվում ենք շինհրապարակում, որտեղ տեսնում եք արդեն տեղադրված սարքավորումը, որը իրականացնում է օդում փոշու արտանետումների մոնիտորինգ։ Սարքավորումները պետք է տեղադրվեն աղտոտման աղբյուրից, այսինքն փոսորակից, որտեղ որ կառուցվում է շենքը, 5-6 մետր հեռավորության վրա երկու հատ է տեղադրվում քամու ուղղությամբ վերև և ներքև, որպեսզի հնարավոր լինի միջինացված պատկերը ստանալ։ Սարքի միջոցով ստացված տվյալներն առցանց հասանելի են քաղաքապետարանի պաշտոնական կայքում։ Երևանում ամենաբարձր աղտոտվածության ցուցանիշը Էրեբունի, Կենտրոն և Շենգավիթ վարչական շրջաններում է։ Ավանն ու Դավթաշենը ամենամաքուրն են։ 10 րոպեն մեկը ցուցանիշները թարմացվում են քարտեզի վրա, երբ որ գերազանցում է այդ համաված 35 միկրոգրամ մետր խորանարդ ցուցանիշը, մեր ցուցիչը կարմրում է։ Դա ահազանգ է լինում արդեն քաղաքապետարանի ստորաբաժանումների, որպեսզի այդ շինհրապարակում իրականացնեն տեղազնություն և եթե արձանագրվում են խախտումները շինհրապարակի կազմակերպման ականու որոշումների մնորդային օդի պահպանության մասին օրենքի պահանջների խախտումներ, կազմվում է արձանագրություն և տուգանվում է այդ կառուցապատողը։ Միջազգային առողջապահական կազմակերպության ցուցանիշը, օրինակ անցյալ տարի մենք նայում ենք այդ նորմաները և մեզ մոտ գերազանցում էր այդ նորման 15-13 անգամ, դա շատ ծանր ցուցանիշ է։ Այս տարի ես նայում եմ, այս նորմայի ցուցանիշը մենք բավականին իջացրել եք մեր աղտոտվածությունը։ Համայնքը ամենօրյա հսկողություն է սահմանում շինարական հրապարակների պատշաճ կազմակերպմանը, այդ թվում փոշեկլանիչ ցանցերի ապահովմանը, ինչնեապես կարող է մեղմել իրավիճակը։ Խնդրի հիմնական լուծումը կանաչ գոտիների վերականգնումն ու ընդլայնումն է, անտարային բուֆերային գոտիների ստեղծումը։ Սա իհարկե երկարաժամկետ նախագիծ է։ Ես չեմ կարծում, որ Երևանում շատ տարածք կա, որպեսզի մենք բավարար մեզ առողջության ապրելու համար բավարար տարածք ունենանք։ Ես կարծում եմ, որ մենք պետք է անպայման ավելացնենք այդտեղ վերտիկալ, այդպես կոչված կանաչապատու։ Մենք ունենք եւս 5 սարքավորումներ, որոնք տեղադրված են հիմնական մայրուղիների վրա, Երևան քաղաքում գտնվող ճանապարհների վրա, որոնք բացի փոշու մակարդակից չափում են նաեւ գազերի մակարդակը, տրանսպորտային ավտոտիշների, հատկապես ազոտի երկօքսիդի մակարդակը վերահսկելու մոնիտորինգի իրականացնելու համար են դրանք տեղադրվել, և դրանց ցուցանիշները մենք աշխատանքներ ենք հիմա տանում նաև կայքում ավելացնելու համար։ Երևանում օդի աղտոտվածության խնդիրը ոչ միայն բնապահպանական է, այլև առողջապահական։ Այս ուղղությամբ համայնքի ծրագրերը շարունակական են։